Փոխանցել ձեզ պարոն Ծառուկյանի անունից ամենամեծ եւ բարձր բոլոր ողջույնները, բոլոր ողջույնի խոսքերը եւ ասել մի բան, որ պարոն Ծառուկյանը եւ պարոն Թամոյանը ոչ միայն լավ ծանոթ էին, լավ ընկեր էին, լավ բարեկամ էին, այլ միշտ եղել են մի թե գաղափարական, թե բոլոր առումներով ուղղորդը։ Կարող ասել մի բան, որ պարոն Ծառուկյանի համար, Հարգված Հայաստան կուսակցության համար, եզդիները, մեր երբայրները երբեք չեն եղել օտար։ Ես ինձ բախտ է վիճակվել պարոն Թամոյանի հետ ոչ միայն պարզապես շփումներ ունենալ, բայց շփվել տարատեսակ միջոցառումներին, հանդիպումներին, այլ նաև ազիս հոպարը ինձ շատ-շատ օգնում էր, շատ-շատ օգնում էր։ Հատերը տեղիակա, որ երեկո է զանգում էր ինձ և շատ երկար մենք քննարկում էինք այս կամ այն հարցերը, միջայլոց ոչ միայն այն հարցերը, որոնք վերաբերվում են եզդիների խնդիրներին կամ առհասարակ մեր ազգերի խնդիրներին, այլ գլոբալ տարածաշրջանային տարբեր, ես էի զանգում, հաճախակի լինում էր, որ մեկ էլ տենաս ինչ-որ մի իրավիճակա շատ բան չեմ էլ կարում ասեմ, հա, մտածում եմ ում զանգեմ, ով ինձ ճիշտ է, ճիշտ ուղղությունը կտա, ով խորհուրդ կտա, զանգում էի ազիս օպարին։ Ես վերջին խոսակցությունը, նախավերջին կներեք խոսակցությունը, դուք տվեք բացահայտը, պարոն Թամոյանի հետ քննարկում էին, թե ինչ կարելի անել, որ եզդիների ցեղասպանության խնդիրները առավել բարձր բարձրաձայն են տարբեր արտասահմանյան հարթակներում։ Եվ կարող եմ ասել մի բան, թող ոչ ոք չկասկածի ու ոչ մեկի մտքով անգամ չանցնի, որ եզդի եղբայրների ցեղասպանության խնդիրը կարող է այս կամ այլ կերպ քիչ հնչեցվի կամ բարձրաձայնվի բոլոր միջազգային հարթակներում։ Մի փոքրիկ գաղտնիք եք բացեմ, ես և պարոն Թամոյանը պայմանավորվել էինք, ինքին ստվել էր նյութեր և այդ նյութերի հիման վրա ես աշխատություն եմ պատրաստում, որը իր մեջ ներառելու է եզդիների ցեղասպանության 2015 թվականից սկսած հյուսիսային իրաքում, մենք գիտենք բոլոր այդ սարսափելի իրադարձությունները, դեռ ինչ մեր օրերը։ Աստված հուսավորի ազիս օրվանի հոգին, ինձ համար մեծ պատիվ է գտնվել այստեղ և սա իմ համար շատ ծանր ելույթ է, որովհետև պարզապես ես առանց ինչ-որ ավելորդ խոսքի իրականում չեմ պատկերացնում, ոնց չկա, ոնց մեսեջ չի, բայց իրականում այստեղ նստելով, նայելով ֆիլմը նայեցի, ինչ-որ այստեղ գալու մտածեցի, իրականում ինքը բոլորիս է միշտ։ Ես կարծում եմ ստեղ դահլիճում չկա մարդ, ում ազիս հոպարեն չոր մի բան չի տվել, նյութականի մասի չի տվել, ենք հասկանում ենք ես ինչ նկատում։ Փառք ու պատիվ եզդի եղբայրական ժողովրդին, փառք ու պատիվ Հայաստանի Հանրապետության, հավերժ փառք և հավերժ պատիվ ազիս Թամոյանին, աստված հոգին լուսավորի ազիս Թամոյանին։